2002 թվականից ի վեր Մեսրոպ արքեպիսկոպոս Աշճանի նախաձեռնությամբ և Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսի օրհնությամբ կրկնազատկի տոնին Մաշտոցյան Մատենադարանից դուրս է բերվում Շուրիշկանի խնդրակատար ավետարանը և տարվում Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի։ Այդ օրը Հայաստանի տարբեր համայնքներից հարյուրավոր մարդիկ են գալիս Մուղնի մասնակցելու ուխտի պատարագին և հաղորդակից լինելու ավետարանի զորությանը։ Այս տարի ավետարանը Մուղնու Սուրբ Գևորգ եկեղեցի կտարվի ապրիլի 24-ին և այնտեղ կմնա ողջ օրը։ Շուրիշկանի ավետարանը, որը գրվել է ավելի քան 500 տարի առաջ, լուրվ կան ու մասնակիցն է հայ ժողովրդին պատուհասած արհավիրքների։ Հրաշագործ և խնդրակատար համարվող այս ավետարանը գրվել է 1498 թվականին Քաջբերունիք գավառի Ասպիսնակ գյուղում։ 1604 թվականին Շահ Աբասի կազմակերպած բռնագաղթի ժամանակ ավետարանը տեղափոխվել է Իրան և պահվել Փերյագավառի Շուրիշկան գյուղում։ Շուրիշկանում հայությունը քոչվորների հարձակումներից պաշտպանվելու խնդրի առաջ է հայտնվել, և ավետարանի անվտանգությունն ապահովելու նպատակով այն թաղվել է Սուրբ Բարսեղ կեսարացու վանքի տարածքում։ 7 տարի անց, երբ իրավիճակը կայունացել է, ավետարանը հանել են թաքստոցից և բացահայտել, որ ավետարանի թաղված տեղում աղբյուր է գոյացել։ 7 տարի շարունակ հող ու ջրի տակ մնացած ավետարանը պահպանվել է բոլորովին անվնաս։ Ասում են, բուժիչ զորությամբ է օժտված նաև աղբյուրի ջուրը, որը հետագայում ժողովուրդն անվանել է «Պապի աղբյուր» և հարևանությամբ մատուռ կառուցել։ Շուրիշկանում այսօր հայ բնակչություն այլևս չկա, սակայն «Պապի աղբյուրը» պահպանվում է որպես բուժիչ զորությամբ օժտված ուխտավայր, ի դեպ ոչ միայն հայության, այլև օտարազգիների, այդ թվում նաև իրանցիների համար։ Շուրիշկանի ավետարանը 1970-ականներին Հայաստան է բերվել և հանձնվել Մատենադարանի պահպանությանը։